Բարև ձեզ, Շողակաթ հեռուստաընկերության եթերում տաղավարում շարքի հերթական հաղորդումն է եւ մենք այսօր մի բացառիկ հյուր ունենք տաղավարում՝ Գոր Վանյանը, ես հիմա կներկայացնեմ, Գոր, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Գորը ոստիկանության մայոր է, աշխատում է ինչպես ոստիկանությունում, բայց նաեւ արվեստագիտության տեխնազու է, դոցենտ եւ դասավանդում է թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտում։ Մենք այսօր խոսելու ենք արվեստի կրթության մասին, արվեստային կրթության, արվեստի բուհերի մասին, հատկապես կինոյի եւ թատրոնի պետական ինստիտուտում տիրող իրավիճակի մասին, բայց ես նախ ուզում եմ հարցնել, թե կոր շատ ավ կլիներ, որ մեր բոլոր ոստիկանները արվեստագետներ լինեին եւ այնքան հաճելի չէր լինի, եթե բոլոր արվեստագետները ոստիկան լինեին, ինչպես եք դուք համադրում դա, աշխատում երկուտեղ, ինչքանով են իրենք համադրելու, թե առաջին հայացքից այդպես իրենք անհամադրելի են թվում, կարծես թե առաջին հայացքից գուցե, բայց նկատի ունենանք, որ ես աշխատում եմ ոստիկանության հասարակայնության հետ կապի եւ լրատվության վարչության հեռուստարադիո թողարկումների բաժնում, իսկ թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտը հեռուստատեսությունը որպես կրթություն իրենում ներառում է։ Մասնավորապես արվեստագիտության տեխնոզույի մասին, եթե խոսում ենք, 001 համարը ներառում է իրենում ոչ միայն թատրոնի պատմություն, կինոյի պատմություն, այլև հեռուստատեսության պատմություն։ Այսինքն ավելի շատ շարունակական բնույթ է կրում, քան թե հակասող, որովհետև ես ոստիկանության լրատվական վարչությունում փաստացի աշխատում եմ իմ մասնագիտությամբ։ Եվ Գոր, ես ուզում եմ մեր հերթադիտողին տեղեկացնել, որ դուք կազմել եք Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի այս տարվա թատրոնի պատմության ծրագիրը։ Ենթադրում եմ, Գոր, որ միջայտ էլ եղել է, այսինքն ամեն տարի երևի թարմացվում է։ Հիմա ինչ անհրաժեշտություն կար սա գրելու։ Ես ենթադրում եմ, որ այդ թարմացումների ընթացքում ինչ որ բաներ են ավելանում, ինչ որ բաներ են պակասում, ի՞նչն է սա առանձնացնում միջայտ եղածներից։ Անհրաժեշտության մասին ավելի մանրամասն կխոսեմ, մինչ այս ասեմ, որ մեզանում առաջին անգամ, որպես այդպիսին բրոշյուրի տեսքով ուսումնական ծրագիր թատրոնի պատմության կազմեց Հենրիկ Հովանեսյանը։ Դա իհարկե հայ թատրոնի պատմության ուսումնական ծրագիր էր, ձեր ձեռքում հիմա թատրոնի ընդհանուր պատմության ուսումնական ծրագիր է, որը նախատեսված է 1 տարվա ուսումնական դասընթացի համար։ Հենրիկ Հովանեսյանի կազմած հայ թատրոնի պատմության ծրագիրը նախատեսում էր նույնիսկ, եթե չեմ սխալվում, 3-4 տարվա միայն հայ թատրոնի ամբողջական, այսպես բաներ, ամբողջական ուսումնառության 4 տարիների ծրագիր էր։ Այո, բավականին մանրամասն էր կազմված։ Ավելին, եթե որևէ մեկը որոշի, ասենք 20-րդ դարի հայ թատրոնի պատմության մի ծավալուն գիրք գրի, այդ ուսումնական ձեռնարկը բավականին օգտակար է եւ ուղղակի ուղղցույց կարող է հանդիսանալ, թե ինչպես կարելի է գրել այսօր 20-րդ դարի, ասենք հայ թատրոնի պատմություն, որի անհրաժեշտությունը մենք ի դեպ ունենք։ Ինչ վերաբերում է առասարակ թատրոնի պատմության այս ծրագրերին, որ դուք տեսնում եք, ռեկտորը Լիլիթ Արզումանյանը պահանջեց, որ յուրաքանչյուր դասախոս փաստորեն ներկայացնի իր ուսումնական ծրագիրը բրոշյուրի տեսքով, որը նախ դասախոսին է անհրաժեշտ, որովհետև դասախոսը ինքն է կողմնորոշվում, ինքն է կարողանում վերջնական տեսքի բերել այն, ինչ առարկայական ծրագրում նախատեսված է, որովհետև ի տարբերություն առարկայական ծրագրի, ուսումնական այս ծրագիրը ավելի է մանրամասնում, թե ինչի մասին է դասախոսը խոսելու ուսանողի հետ կետ առ կետ, եւ հետո այն դասախոսների կամ մասնավորապես մագիստրատուրայի ուսանողների, ովքեր հետագայում գուցե թատրոնի պատմություն դասավանդեն, այդ ծրագիրը կողմնորոշող նշանակություն ունի նաեւ նրանց համար։ Թատրոնի պատմության դասընթացը համակարգող այդ ծրագիրը, որ հիմա ձեր ձեռքում է, համարտադրում է արևմտաեվրոպական, ռուս եւ հայ թատրոնի պատմությունը ըստ դարաշրջանների, սկսած անտիկ ժամանակաշրջանից մինչեւ 20-րդ դարի վերջին տասնամյակը։ Ծրագրում ընդգրկված է նաեւ դրամատուրգիայի պատմությունը, ինչպես եւ բեմական արվեստի վերաբերյալ հիշատակվող, վկայվող փաստերի վերլուծությունը։ Իմ ձեռքում է նաեւ Արմեն Գուլակյանի ստեղծագործական կյանքը եւ արվեստը ձեր մենագրությունը, մեծ ռեժիսորը, նաեւ երկար տարիներ դասավանդել է, դերասանական մի ամբողջ, այդպես տաղանդավոր մարդկանց մի պլեյադա, մի խումբ կարող ենք թվարկել, ովքեր հենց նրա այդպես դերասանական դպրոցի կամ ռեժիսորական դպրոցի շարունակողները եղան։
Գիրքը Արմեն Գուլակյանի ստեղծագործական կյանքը եւ արվեստը մենագրությունը գրվեց երբ թիկունքում արդեն հետազոտությունը խոսքը վերաբերում իմ ատենախոսությանը արդեն արված էր այսինքն սկզբում եղել է հետազոտությունը ատենախոսության թեման որ հենց այդպես էր բեռնագրված Արմեն Գուլակյանի ստեղծագործական կյանքը եւ արվեստը որից հետո եւս մեկ գլուխ ավելացավ հա Արմեն Գուլակյանի թատրոնական գործունեության եւ մանկավարժության վերաբերյալ դա գրքի 6-րդ գլուխն է եւ հետո գիրքը հրապարակվեց թեմայի մտահղացումը հետաքրքիր էր ինձ համար այն առումով որ Արմեն Գուլակյանի մասին դեռևս ուսանողական տարիներին երբ լսում էինք որպես նախկին մարզիկի ինձ հետաքրքրում էր նրա կամային բնավորությունը հա խիստ էր կարկապահ էր աշխատասեր եւ այլն բայց ավելի ուշ Հերիկ Հովանեսյանի հետ զրույցներից ինձ հետաքրքրեց նրա ստեղծագործական գործունեությունը ինչպեսի արվեստագետ է եղել Արմեն Գուլակյանը որովհետեւ բացի Հովանեսյանից որևէ այլ աշխատության մեջ այդ մանրամասնությամբ մենք չենք կարողանում պատկերացում կազմել նրա ռեժիսորական արվեստի մասին մասնավորապես խոսում էր նրա թատրոնական գործունեությանը հա եւ վաղ շրջանի նրա ստեղծագործություններին անդրադառնում որոնց մասին դարձյալ մասամբ էին կարողանում պատկերացում կազմել եւ շատ հակասական էին պատկերացումները ոմանք նրան համարում են պարզապես սովետական գաղափարախոսությանը տուրք տված մի ռեժիսոր մյուսները պարզապես առանձնացնում են նրա մանկավարժական գործունեության ինչ-ինչ դրվագներ Եվ ես համոզված եմ, որ ոչ միայն Արմեն Գուլակյանի, Սովետահայ թատրոնի պատմության ժամանակաշրջանի շատ ու շատ այլ արվեստագետների ստեղծագործական կյանքին նորից անդրադառնալը պետք, որովհետև գրված են ժամանակի պաշտոնական գաղափարախոսության թելադրանքով, եւ այդպես էր պատկերացումները նաեւ Արմեն Գուլակյանի մասին։ Եվ դա դարձավ իմ ատենախոսության թեման։ Գրքում բավականին շատ են ընդգրկված անտիպ նյութեր, նյութեր, որոնք պահպանվել են զուտ նրա արխիվում, իդե բավականին մեծ արխիվ ունի, մոտ 2700 փաստաթուղթ կա պահպանված Գուլակյանի մասին։ Գուլակյանը ներկայանում է որպես ռեժիսոր, ոչ միայն գործի կազմակերպիչ, ոչ միայն որպես տնօրեն, կամ մանկավար, այլև թե ինչպես էր նա ստեղծագործում, ինչպես էր աշխատում դերասանի հետ, մեմանակարճի հետ, կոմպոզիտորի հետ եւ այլն։ Լավ գործ։ Մի քանի անգամ տվեցինք արդեն Հելիկ Հովանեսյանի անունը։ Ես ուզում եմ հարցնել, թե ինչու ինքը դուք դասավանդում եք այնտեղ եւ պիտի որտեղ եկնեք։ Ինչու այսօր ինստիտուտում չէ, կինոյի եւ թատրոնի պետական ինստիտուտում չէ Հելիկ Հովանեսյանը։ Անկեղծ ասած պատկերացում չունեմ, ինչու չէ, նրա պակասը իհարկե զգացվում է, որովհետև մենք թատրոնի պատմությունն անցնում ենք շատ ու շատ նրա գրքերից օգտվելով։ Անհնար է 19-րդ դարի թատրոնի պատմություն, հայ թատրոնի պատմություն անցնել եւ չօգտվել Հենրիկ Հովանեսյանի 19-րդ դարի թատրոնի պատմություն գրքից։ Նույնիսկ արևմտա եվրոպական թատրոնի պատմություն անցնելիս անչափ կարևոր է նրա միջնադարյան բեմ գիրքը հասկանալու համար թատրոնի պատմության դրամաբանությունը։ Պատկերացում չունեմ ամեն դեպքում պատերազմից հետո համավարակով պայմանավորված դասախոսը սկսեց չհաճախել կամ գուցե այլ պատճառներ կան երևի թե Կոր եւ ես եւ դուք ավարտել ենք թատրագիտական բաժին թատրական ինստիտուտի գիտեք մեր ժամանակ 44 թվից գործում է թատրական ինստիտուտը գյուղատ թատրական ինստիտուտը մենք ընդամենը 7-րդ կուրսն էինք այսինքն բաժինը բացվում էր 4-5 տարին մեկ երբեմն 7 տարին մեկ եւ մեկ ընդհանրապես 7-րդ կուրսն էինք 44 թվից սկսած մինչեւ այդպես 85 թիվ այսինքն 40 տարվա ընթացքում 7 անգամ էր թատերագիտական բաժին հավաքվել ու սկսվեց արդեն ամեն տարի հիմա ինչպես է իրավիճակը էլի որովհետեւ ես տեսնում եի որ ավելի շատ ավարտում են քան կարիք կա ի՞նչ ասած որ աշխատատեղ չկա եւ այլն այսօր ինչպես է ամեն տարի էլի հավաքում են թատերագիտական կուրսեր Ամեն տարի հավաքում են կարելի է ամեն տարի դիմել թատերագիտական կուրս ընդունվելու համար։ Այլ խնդիր, որ արդեն 4-րդ տարին է, եթե չեմ սխալվում, մենք թատերագիտական կուրս չենք կարողանում բացել, որովհետև դիմորդներ չկան։
Որովհետև թատերագիտական հարթակ չկա որպես այդպեսին։ Թատերագետը ավարտելուց հետո դժվարանում է իր մասնագիտությամբ զբաղվել։ Եթե նա չի կարողանում վերադառնալ, ասենք, բուհ եւ զբաղվել թատերական մանկավարժությամբ, ուրեմն գնալու է դեպի լրատվական դաշտ, ենթադրում եմ, որը արդեն այնուամենայնիվ թատերագիտություն չէ։ Թատերագիտություն չէ եւ հետեւաբար, երբ որ մարդը դիմում է բուհ նախ եւ առաջ, ինքը մտածում է այս մասնագիտությունը ձեռք բերելուց հետո ինչպես է կարողանալու ապրել։ Հա։ Եվ այս առումով թատերագիտությունը այսօր դժվարացել է։ Պետք է նշեմ, որ վերջերս, այսպես թատերագետների համատեղ ջանքերով, թատերակետեր կարգ, որպես այդպեսին բացվեց, որտեղ հնարավորություն ունեն թատերագետները նյութեր տալու։ Ցավոք, նախորդ տարվա համեմատ այս տարվա ֆինանսավորումը թատերագետների կայքի մի փոքր նվազել է, բայց հուսամ, որ նմանատիպ նախագծեր էլի կլինեն, գուցե թատերական ինստիտուտն էլ ինչ-որ մի հետաքրքիր նախագիծ, հա, կձեռնարկի, որ նոր շունչ կտա եւ հնարավորություն կտա դիմելու, որովհետեւ գործ շատ կանելու։ Եթե թատերագիտությունը որպես մասնագիտություն հատկապես բաժանում ենք տեսություն, պատմություն, թատերական քննադատություն, հա, այս բաժանումը անում ենք, թե թատերական քննադատության առումով, այսօր ներկայացումներ են խաղում, եւ լավ ներկայացումներ, եւ վատ ներկայացումներ, որոնց մասին մասնագիտական խոսք չի գրվում։ Միշտեր ամեն տարի, չգիտեմ, քանի հոգի ավարտում էին, չէ՞։ Ավարտում էին, բայց չկարողանալով իրենց մասնագիտությամբ զբաղվել, կարողան մարդիկ ասպարեզը թողնում են։ Ախր, տեսեք, Գոր, ես հասկացա, հիմա ասենք չեն գալիս, որովհետև ապագայի, հա, այդպես հույս չի տալիս, ճիշտ է, շատ նորմալ ապրելու տվյալ մասնագիտությամբ, բայց դուք եթե նշում եք մանկավարժությունը եւ մամուլը, ես կարծում եմ, որ առաջին այդպես գործառույթը թատերագետի պիտի լինի գիտությունը։ Տեսեք, դուք պաշտպանել եք, չէ, զբաղվել եք գիտությամբ, ձեզ կարող ենք ասել թատերագետ։ Հիմա այնտեղ կարող ենք ասել նաեւ թատերախոս, հա, ասենք, որոնք ռեցենզիաներ կգրի, բայց գոնե դա չեն անում։ Չէ՞ որ բազմաթիվ այդպես բանը տարիներ շրջանավարտներ են տվել եւ 3-4 հոգուց բացի, որոնց այդպես ասած թատերախոսականների միշտ չի, որ պրոֆեսիոնալ են, բայց այնուամենայնիվ ասպարեզում են եւ շարունակում են գրել, հարյուրավոր այդպես շրջանավարտներ, պարզապես, որ արդեն իսկ ավարտել են, ստացել են դիպլոմ, բայց գոնե թատերախոսականներ գրելու այդպես այդ տարածքում, այդ հարցան մեջ չկան անգամ։ Նորից պատճառը նույնն է, թատերախոսական գրելը դա ժամանակ է պահանջում։ Թատերախոսական գրելու համար նախ եւ առաջ մասնագիտական որևէ լուրջ ամսագիր ենթադրում, որտեղ նյութ էր հապարակելուց հետո մարդը կարող է հոնարար ստանալ, հա։ Սիրողական բնույթի աշխատանք որպես այդպիսին, հատուկ ենք ներկայացումների մասին վերլուծություններ լինում են եւ միշտ են եղել, բայց այն մթնոլորտը, որ խորհրդային ժամանակներում կար, չկա։ Ասենք, օրինակ, լինում էր որևէ ներկայացման առաջնախաղը, որից հետո Թատերական գործիչների միությունը հրավիրում էր, քննարկում էր տեղի ունենում, այդ քննարկումը սղագրում էին, եւ հետո տեսնում էինք, որ այդ քննարկման ժամանակ հնչած կարծիքները հրապարակվեցին։ Այսօր ես չեմ հիշում որևէ ներկայացման արդիվ նման մի բան կազմակերպի։ Եվ առհասարակ ես կարծում եմ, որ մեր թատրոնները, այ բազմիցս առիթներ եղել էր, երբ որ քննադատաբար խոսում են, թե թատերագետները ինչու են այսքան пассив, թատրոնները իրենք պետք է մտածեն, ամենևին էլ պատահական չէ, ասենք, ժամանակին Վարդովյանի թատրոնը, ասենք, հա, ֆինանսավորում էր այս կամային թերթը։ Թատրոնները իրենք պետք է ֆինանսավորեն, կարծում եմ, մասնագիտական որոշ թերթերի, որտեղ թատերագետները հնարավորություն կունենան մասնագիտական լուրջ հրապարակումներ անեն։ Թե չէ կգա ժամանակ եւ կպարզվի, որ այս շրջանը բաց է եղել, ներկայացումներ չեն բեմադրվել, դերասաններ չեն խաղացել, ռեժիսորական հետաքրքիր մտահոգություններ չեն եղել, բայց մարդիկ աշխատում են։ Գործ, եթե թատրոնը ֆինանսավորում է, հա, այդպես որևէ բարբերական
կլինի դա էլեկտրոնային կայք, թե տպագիր, ամսագիր, չես կարծում, որ այդտեղ գրվող գրախոսականի հեղինակը արդեն կախվածության մեջ է և պարտադրված է լինելու առանձնապես, այդպես, ինչ ասեմ, թթու խոսքեր չասել, դեռ թատրոնում բեմադրված, չգիտեմ, ոչ արժեքավոր ներկայացման մասին։ Կան նման վտանգ, բայց ես կարծում եմ ֆինանսավորողը ինքը պետք է նախ եւ առաջ հետեւողական լինի, որ այդպես տեղ չունենա։ Օրինակ ժամանակին Երվանդ Ղազանչյանը ասում էր բաց հասական հոդվածներ գրեք, եկեք, տեսեք, չեք հավանում ներկայացումը եւ արձագանքեք։ Ես կարծում եմ այսօր բոլոր թատրոնները դրա կարիքն ունեն, ինչի՞, որովհետև նույնիսկ բացասական, այդպես ասած, թատերախոսականից են գոհ միայն չմնան այդպես անտարբերության եւ լռության այդպես տարածքում, այնպես որ նույնիսկ բացասական մի որևէ հոդվածը կարող է հետաքրքրություն առաջացնել եւ մարդիկ գնան տեսնելու արդյոք իսկապես տվյալ հեղինակը ճիշտ փաստարկներ է բերում թե չէ։ Այո, իսկապես թատրոնների համար այսօր ամենասարսափելին լռությունն է։ Ուղղակի 1-2 նախադասությամբ կամ մի փոքրիկ ինտերվյու ռեժիսորի, բեմադրող ռեժիսորի հետ կամ գլխավոր դերակատարի եւ վերջ, չկա որևէ վերլուծություն։ Կոր նորից գանք ինստիտուտին, դուք այնտեղ դասավանդում եք, ես կարծում եմ ոչ ֆինանսական, հայ այդպես շահամցությունից ելնելով, չեմ կարծում, որ աշխատավարձ այնքան բարձր է, որ դուք դրա համար գնացած լինեք, պարզապես ինչի համար եք դասավանդում այնտեղ։ Ես ուզում եմ հասկանալ հիմա, որովհետև մենք ասում էինք, որ թատերախոսը երբ որ հա տեղ չունի, որովհետև չկան այդ ամսագրերը, որպեսի հոնարար տան, ես կարծում եմ երբեմն կարելի է գրել ուղղակի ոչ միշտ էնտուզիազմի համար միշտ չես աշխատի եւ պրոֆեսիոնալ չես դառնա, բայց երբեմն ես ինքս գրում եմ առանց որևէ այդպես կոպեկի ակնկալության, ենթադրում եմ, որ դուք նույնպես դասավանդում եք ուղղակի ինչ որ գիտելիք փոխանցելու մղումով, հա, եւ ոչ թե զուտ ֆինանսական շահամցություն, որտեղ իսկապես աշխատավարձը պիտի ոչ շատ ծածր լինի։ Իհարկե, գիտեք, ուսուցիչներից, ծնողներից ստացածը նրանց հետ վերադարձնել ուղղակի հնարավոր չէ։ Բայց այն փոխանցել պարտավոր ենք։ Պարտավոր ենք մեր զավակներին, պարտավոր ենք գալիք սերնդին եւ այսօր միայն ֆինանսական խնդիր չէ, ֆինանսի հարց չէ։ Ես այ խոսեցինք Արմեն Գուլակյանի մասին, հա, ով մեր թատերական ազգային ավանդույթների պահպանողն ու շարունակողն էր, ազգային ավանդույթներ, որոնք գալիս էին դերևս Գևորգ Չմուշկյանից, փոխանցել էին Գևորգ Պետրոսյանին, դրա շարունակողն էր Օվի Սևումյանը, Օվի Սևումյանի անմիջական հաջորդն է Արմեն Գուլակյանը, իսկ Արմեն Գուլակյանի աշակերտներից մեկը հենց Հենրիկ Հովանեսյանն է։ Հենրիկ Հովանեսյանի ուսանողն եմ եղել ես։ Ես չեմ կարծում, որ այս գիծը իրավունք ունենք կտրելու, ընդհատելու, թողնելու։ Այն պետք է շարունակվի եւ Գուլակյանը մեր ականավոր մանկավարժներից էր։ Ամենավին պատահական չէ, որ ասենք Խորեն Աբրահամյանը, Հենրիկ Հովանեսյանը, Գալյան Օվենցը, Արմեն Ջիգարխանյանը, Շահում Ղազարյանը, Ժենյա Ավետիսյանը, Թուժմանուկյան շատ կարող են թվարկել։ Այո, այո, նրա ուսանողներն են եղել։ Եվ հետևաբար այնինչ նրանցից ենք ստացել, փոխանցելու պարտավորվածություն ունեմ ես։ Եվ իհարկե ֆինանսը չէ, բայց գիտեք ինչ, ունին հաջողությամբ արարտ հերթի մասին կարող ենք խոսել, ինչպես ընթացվեց։ Ես վստահաբար կարող եմ ասել, որ դարձյալ տարբեր խնդիրներ կային ֆինանսական, հա։ Մենք պետք է ուղղակի այսօր ամենևին պատահական չէ, որ թատերական ինստիտուտում արվեստի կառավարման կուրսեր կան։ Սրանք այն ուսանողներն են, որոնց հետ բուհը մեծ հույսեր է կապում։ Սրանք այն ուսանողներն են, որ թատրոնական գործը կազմակերպողներն են լինելու եւ այդ թվում նաեւ թատերագետների համար, կինոգետների համար ասպարեզ ստեղծողները։ Աշխատանքներ արվում են։ Խնդիրն այլ է, որ գուցե ռիթմերը այն չեն, հա, չեն բավարարում։ Բայց նկատի ունենանք, որ այսօր մենք նոր ռեկտոր ունենք, մինչ այս թատերական ինստիտուտը չի ունեցել գիտական աստիճան ունեցող ռեկտոր։ Հույսերը մեծ են
հա, սպասենք, տեսնենք ինչ կլինի։ Ցավոք նրան ընտրվելուց հետո մենք պատերազմ ունեցանք, համաճարակը գլուխ բարձրացրեցա եւ այդ ամենով հանդերձ աշխատանքներ կատարվում են։ Հա, կրկին եմ ասում, ես ցավում եմ, որ Հովանեսյանը թատրական ինստիտուտում չէ, բայց չի բացառվում, որ վերադառնա որևէ նոր ուսումնական ծրագրով, այնպես չի, որ կարծում եմ։ Լավ, այնուամենայնիվ, եթե անգամ չկան մի քանի տարի է դիմորդներ թատերագիտականի, այնուհանդերձ ես կարծում եմ կինոյի եւ թատրոնի պետական ինստիտուտը, ինչպես մնացած բոլոր բուհերը, հա, այդպես մասսականացման վտանգի, ոչ թե վտանգի, արդեն իսկ փուլում են, որը բերում է որակի կտրուկ նվազման, ինչ նկատի ունեմ, ֆինանսական, տնտեսական անկայուն վիճակը իրենց բուհերի ստիպում է որքան հնարավոր է շատ դիմորդներ ընդգրկել եւ վարձավճարի հաշվին կարողանալ ըստ գործունեություն ծավալել։ Նույնը կարծում եմ նաեւ թատերականում է, կինո եւ թատրոնի պետական ինստիտուտում, որովհետեւ անընդհատ լսում եմ, որ այսքան դերասան է ամեն տարի ավարտում, այսքան ռեժիսոր է ավարտում, այսքան, չգիտեմ, օպերատոր, կինոյի ռեժիսոր, բաժիններն են առանձնացվել։ Ինչ ես կարծում, չարժե որոշակի այդպես մասնագիտացում անել, կրճատել քանակը եւ տալ ավելի որակյալ կրթություն, որովհետեւ եթե շատ է, բնականաբար բոլորը չէ, որ գալիս են ուղղակի լավ գիտելի կրթություն ստանալու։ Տեսեք, ձեր հարցի մեջ երկու կետ եմ ուզում առանձնացնել։ Առաջինը, իհարկե, լավ կլիներ, եթե ուսումը անվճար լիներ բոլոր առումներով, այստեղ երկու կարծիք լինել չի կարող, բայց որքանով է պետությունը այսօր պատրաստ դրան, ես չգիտեմ։ Երկրորդ կետը, դիմորդները շատ են։ Տեսեք, դիմորդները չէ, ես չգիտեմ դիմորդները, դիմորդները գուցե ով դիմում է, ընդունվում է, ես չգիտեմ։ Տեսեք, եւ ժամանակի նման այդ տեղյակ է ընդունելության քննություններից հետո քանի տոկոսն է դուրս մնում։ Քանի տոկոս չի հաջողում ընդունվել։ Ենթադրեմ, ֆակտոր որ լավ ցուցիչ լինել, ընդունելության հանձնաժողովի մեջ երբևէ չեմ եղել, բայց ենթադրում եմ, որ քիչ տոկոս է։ Քիչ տոկոսն են դուրս մնում։ Եվ տեսեք, այդ ամենով հանդերձ մենք ասում ենք, որ լինում են կուրսեր, որոնք նույնիսկ ուսանող չեն կարողանում հավաքել, հա։ Ժամանակին այս առումով հետաքրքիր առաջարկ արեց Հովանեսյանը, այդ առաջարկը դեռ այսօր էլ կարծում եմ քննարկվում է։ Ես կարծում եմ, որ շատ հետաքրքիր կլիներ, երբ որ ասենք թատերական արվեստ ընդհանուր կրթություն ստանային մինչև երրորդ կուրս բոլորը, որից հետո նոր տեղի ունենալ մասնագիտացումը ըստ տվյալ ուսանողների միավորները հաշվի առնելով, հա։ Եթե այս կամ այն ուսանողը, որ ենթադրում էր, որ ուզում է դառնալ դերասան, բայց պատշաճ միավորների քանակ չի կարողացել հավաքել դերասանականում սովորելու համար, փոխարենը նա ավելի լավ գնահատականներ ունի, ասենք հումանիտար առարկաներից, ապա ենթադրաբար, հա, նա որպես թատերագետ, որպես տեսաբան է, հա, դառնում։ Եվ բուհը ավարտելուց հետո փաստորեն անգործ չի լինում, իրեն գտնում է։ Եվրոպական բազմաթիվ բուհեր հենց այս կարգով են աշխատում, այլ չասած, որ կան երկրներ, որտեղ արվեստի կրթությունը, հա, լինի կոնսերվատորիա, թե թատերական, կինո եւ այլն, պարտադիր պիտի որևէ հումանիտար բուհ ավարտելու դիպլոմ ունենաս, այնտեղ արդեն ուսումնառությունը արդեն արվեստի բուհերում ավելի կարճ է, բայց կոնկրետ մասնագիտացված, որտեղ դու ունես արդեն հումանիտար կրթության այդպես վկայական։ Ես ուրիշ հարցի եմ ուզում գալ, երբ ռեկտորը Արմեն Մազմանյանն էր, կարծեմ այսպեսի մի ներքին կառնադրությամբ մի բան որոշվեց, որ մինչև երրորդ կուրս դերասանները պիտի չնկարանվեն սերիալներում։ Պահպանվում է արդյոք այդ կանոնը, թե սերիալ գնալը շատ գրավիչ է, ընդ որում նաև դասերի հաշվին, որտեղ ֆինանսական եկամուտներ է բերում։ Չեմ կարծում, որ պահպանվում է, ամեն դեպքում ես չեմ լսել, որ բուհում որևէ նման արգելք լինի։ Մազմանյանի ժամանակ էլ եմ ասում այդպես հատուկ չէ, բայց չէր խրախուսվում գոնե մինչև երրորդ կուրս սերիալների գնալ։ Չէ, նման արգելք չկա, ու ներքին կարգով ես ենթադրում եմ, որ կուրսի ղեկավարները
Հայցություններ կտան, որ դուք դերևս պատրաստ չեք եւ այլն, բայց չեմ կարծում որ անկեղծորեն ասենք որ նաեւ աչք փակեն, եթե նա գնա սերիալում նկարահանվելու եւ բացակայի բույից, թե չէ։ Գուցե, մանավանդ եթե վճարովի է, հա, նրա ուսումը վարձը տալու համար, գուցե եւ հնարավորություն տան նկարահանվելու ինչ որ։ Կորին վերջին հարցն եմ տալիս, մեր ժամանակը մոտենում է ավարտին։ Չեք կարծում արդյոք, որ նաև արվեստի բուհերը պիտի մտահոգված լինեն մեր հասարակագիտական մտքի այսօրվա ճապաղությամբ, հա, բազմազանության պակասից, եւ եթե կան բացի մասնագիտական առարկաներից նաև հասարակագիտական առարկաներ, այդպես հումանիտար կրթություն, չպիտի արդյոք մենք մտածենք նաև, որ արվեստագետները իրենք պիտի դառնան հասարակական մտքի, հասարակագիտական մտքի ձևավորողներ, հասարակության այդպես միշտ կապում են, չէ՞, ուր են արվեստագետները, ուր են, չգիտեմ, գրողները, բայց մենք ախր չենք տալիս նրանց այսօրվա հատկապես ուսանողին, չենք տալիս հասարակագիտորեն, հա, այդպես արժեքավոր ինֆորմացիա, տեղեկություն, գիտելիք, որպեսզի նա բացի արվեստագետ լինելուց կարողանա նաև մտահոգ քաղաքացի լինել եւ իրացնել իր մտահոգությունները։ Մենք երկուսս էլ թատերագետներ ենք եւ գիտենք, որ թատրոնը հասարակական գիտակցության ձև է։ Ի տարբերություն մյուս արվեստների։ Հետևաբար հասարակության գիտակցությունն է այնպիսին, ինչպիսին է մեր արվեստի բուհերի վիճակը։ Հակառակ կողմից պիտի հարցին նայենք եւ ոչ թե որոշենք, որ ինչպիսին է մեր հասարակությունը, այնպիսին է մեր կրթությունը իրականում մեծ հաշվով։ Դա գիտեք, բազմից այստեղ զրույցների ժամանակ մենք գործանակել ենք եզրակացության, որ դա հավի ձվի պատմությունն է, ես կարող եմ ճիշտ հակառակը ասել, նաև դրան փոխկապակցված են, ինչպիսի կրթություն տվել ես տարիներ առաջ, հենց այդպիսի էլ հասարակություն կունենաս։ Այնպես որ դրանք միմյանց հետ խիստ փոխկապակցված են իմ կարծիքով, եւ մեկի կամ մյուսի ուսերին դնել բեռը, հա, ասենք որևէ տնտեսական, հասարակական, ծանր վիճակի, կլինի սխալ, դրանք պիտի փոխկապակցված լինեն։ Ես այդ իմաստով եմ ասում, որ պիտի նաև արվեստի բուհերը, դուք ասում եք, որ թատրոնը ինքը հասարակական դրսևորում է, հա, բայց շատ կարող ենք ասել այսօրվա թատրոնական ներկայացումներ, հա, որոնք այսօրվա կյանքի հետ այդպես խոսում են, այսօրվա կյանքի արտացոլանքն են եւ այլն եւ այլն։ Թատրոնի պատմության դրամաբանությունը հուշում է, որ թատերական արվեստը միշտ ծաղկում է ապրելան երկրներում, որտեղ տնտեսությունը բարձր մակարդակի վրա եղել է։ Տնտեսական զարգացած երկրներում է, որ կարող ենք ունենալ բարձր արվեստ։ Լինում են առանձին դեպքեր, եթե մենք խոսում ենք այս կամ այն, գուցե հանճարի կամ այս կամ այն տաղանդավոր մի արվեստագետի մասին, որ անկախ ժամանակի ու հա հասարակական խմորումներից կարողացել է բարձր արվեստ ստեղծել, բայց երբ որ խոսում ենք քրթական համակարգի մասին ընդհանուր մեծապես, ես չեմ կարծում, որ պետությունը կարող է մի կողմ նայել քրթությունը մեկ այլ կողմ։ Այո, ես ինձ այդ մասին եմ ասում, շնորհակալ եմ գոր հետաքրքիր զրույցի համար, ես կարծում եմ, որ իսկապես պիտի շարունակել, որքան էլ դժվար, հա, որքան էլ դարձած անհետաքրքիր, պիտի շարունակել հումանիտար արվեստի այս կրթարանները պահել եւ հնարավորինս այդպես բարձրակարգ, բարձր կրթություն տալ, որպեսզի մնա գրավիչ, ինչի որովհետեւ թվային տեխնոլոգիաները, տեղեկատվական տեխնոլոգիաները վաղ միսօր խլելու են ամեն տարվա այդպես 10,000 մեր շրջանավարտների մեծագույն մասին, որովհետև նախ լիքը աշխատատեղ կա, երկրորդ բարձր վարձատրվում են եւ մենք վաղ միսօր կանգնելու ենք առասարակ մնացած բաժիններում էլ դիմորդ չունենալու վտանգի առաջ, եթե մենք չկարողանանք դարձնել արվեստի կրթությունը գրավիչ։ Շնորհակալ եմ գոր հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ։ Իսկ մենք շարունակենք քննարկումները տաղավարի եթերում կրթության և գիտության ամենատարբեր խնդիրների շուրջ։